Լինում է, չի լինում, մի միջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման ձգտում էր արժանանալ այլ մարդկանց հարգանքին, բայց կար որոշակի առանձնահատկություն։ Ի տարբերություն այլ քաղաքակիրթ երկրների, մեր հերոսի հասարակությունը չէր միավորվում փոխադարձ հարգանքի և վստահության շուրջ։ Ընդհանրապես, զուտ հարգանք բառը շատ անորոշ ձևակերպում ուներ մեր հերոսի հայրենիքում։ Օրինակ, շատ ընդունված էր այնպիսի տոնով խոսել հարգանքի առկայության մասին, որ կապացուցեր ճիշտ հակառակը՝ հարգանքի բացակայությունը։ Ասում եմ, ձերդ մի բարձր պատգամավոր է դիսկոս։ Ես գիտեմ ո՞մ է քոսում։ Չի կարելի այդ ինստիտուտի հանդեպես, որ հարգենքի չունենք, կոնդ Ինքներա պատգամավոր։ Այնպես չէր, որ մեր հերոսի հայրենիքում հարգանք գոյություն չուներ։ Կային որոշակի պատկերացումներ, թե ով է արժանի հարգանքի։ Իհարկե, հասարակության տարբեր շերտեր տարբեր պատկերացումներ ունեին, բայց կային նաև ընդհանրական մեկնաբանություններ։ Օրինակ, միանշանակ հարգանքի էին արժանի բոլոր նրանք, ովքեր արդեն մեռած էին։ Ընդհանրապես, մեր հերոսի հասարակությունը շատ տարօրինակ վերաբերմունք ուներ դեպի մահացածները, քանի որ իր ողջ ծերն ու հարգանքը ուղղում էր ոչ թե ապրողներին, որոնք դրա կարիքն ունեն, այլ մահացածներին, համարելով երևի, որ ապրողները դեռ կարող են սխալվել և չարժանանալ լավ վերաբերմունքի։ Քանի որ մեր հերոսի հասարակությունը մազոխիստական որոշակի հակումներ ուներ, առանձնահատուկ հարգանքի էին արժանանում նրանք, ովքեր զոհեր էին, բայց քանի որ զոհերը երբեմն կենթանի էին մնում կամ ոչ միշտ էին մեռնում, հարգանքի որոշակի չափաբաժին հասնում էր նաև նրանց։ Համարվում էր, որ հատկապես պետության կողմից բռնության ենթարկվածները պետք է առանձնահատուկ հարգանքի արժանանան։ Օրինակ, ծեծը մի կողմից համարվում էր դրախտից դուրս եկած մի երևույթ, մյուս կողմից էլ ծեծվածները հասարակության կողմից անբեկանելի հարգանք էին ակնկալում։ Ձեր առջև կանգնած է մի մարդ, որը առաջին անգամ, օրինակ, ծեծ 2004-ին ա կերել համապատասխան մարմինների կողմից, Բաղրամյան պողոտայում, մի առիթով հավաքված սենց եւ այլն։ Ներհասարակական հարգանքի բացակայությունը երևում էր հատկապես մեր հերոսի քաղաքի փողոցներում, որտեղ վարորդները ստորացնում էին միմյանց եւ հետյոտներին։ Հետյոտներն արհամարում էին նրանց, ովքեր ղեկ էին պտտում։ Հանրային տրանսպորտի վարորդները ստորադասվում էին թանկ մեքենաների սեփականատերերից, իսկ իրենց վրեժը լուծում էին երթևեկության կանոններ խախտելով։ Այնպիսի տպավորություն էր, թե պատերազմն ընթանում էր ոչ թե սահմանին, այլ մայրաքաղաքի սրտում, ընդ որում չափազանց մեծ զոհերով ու վիրավորներով։ Վերջիններիցս բացի հարգանքի էին արժանանում նրանք, ովքեր հնարավորինս շատ էին խախտում երթևեկության կանոնները և ստորացնում երթևեկության մնացած մասնակիցներին։ Փնտրելով հարգանք, մեր միջին վիճակագրական հերոսը հանդիպում էր միայն ձևական ինչ-որ դրսևորումների։ Իրական ներհասարակական տրամադրությունները շատ հեռու էին հարգալից լինելուց, իսկ միմյանց նկատմամբ թշնամության ու ատելության մթնոլորտն ավելի վարակիչ էր, քան սերն ու հարգանքը։ Արդյունքում ստացվում էր այնպես, որ նույնիսկ հանրային տրանսպորտ նստելիս մարդիկ դառնում էին ավելի կատաղած և չար։ Բայց ինչի պատճառով չհասկացա։ Հիմա 2 րոպե է ծխում եմ։ Մեր ձեր կամերան ես մտածիշ։ Գլուխը հավաքեցել եմ անցինձնի։ Հեռու ցինձնից հլա։ Ոսը կամերան կջարդեմ։ Ոստվող ես ասում ջան։ Դուրսը ձերնամար չէ։ Վերանը փակի հլա։ Ոստիկանները վախենալով տեսանեկարահանող հեռախոսներից ցույց չէին տալիս իրենց հարգանքի բացակայությունը քաղաքացիների հանդեպ, իսկ քաղաքացիները նման վախեր չունենալով ազատորեն ատում էին իրավապահ համակարգի ներկայացուցիչներին, հիմնավորելով վատ վերաբերմունքի պատճառները։ Իրանց դա հաստը, անդիմարտկություն չկա։ Սրանք բաբշո ովքեր են, 2 պյան են խոսեմ, գալիս են հավաքան տանեմ, մի հատ գործա, շուշու թքստեմ 15 տարի խրեցին, դու դեքին հանգստացի տղա ջան, էտա Զարմանալի էր, բայց նույնիսկ նրանք, ովքեր դուրս էին գալիս փողոց ընդհանուր արժեքների համար պայքարելու, չէին կարողանում հարգել միմյանց, դրանով վարկաբեկելով նաև այն արժեքները, որոնց իբր հավատում էին։ Ես հիշում եմ մի հատ հաղորդման ժամանակ։ Ումեն լավ չես հիշում։ Աղջիկա պրիչոցկով նստած։ Աղջիկա պրիչոցկով դու ես նստած այդ տղա։ Չափը ճանաչիլա։ Դու չես ճանաչում ու մտես խոսում։ Սու դու ես խոսում։ Իմ անկական դժբախտությունը ուրիշ բանի չխոսա։ Մի թքի արա, Մեր միջին վիճակագրական հերոսը հասկանում էր, որ առանց փոխադարձ հարգանքի ու սիրո հնարավոր չէ նորմալ հասարակություն ունենալ, բայց չէր կարողանում հաղթահարել սխալ հասկացվելու վախը և շարունակում էր տարածել թույնն ու ատելությունը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։